օկուպացված տարածքներում բավականին ուժեր են կուտակված։ Այսինքն Նիկոլենք թմբիրի մեջ էին դրում մեր հանրությանը, զբաղացնել ժողովրդին, ինչպես պատերազմի ժամանակ են արել, ինչպես մեր մնացած հարձակումների պարագայում են արել, ուշադրությունը շեղելու նպատակով զբաղացնելու մինչև բուն փաստի առաջ։ Այսինքն մենք նախադասությամբ կարող ենք ասել, որ իրենք էլ էին մասնակից այն ամեն ինչի, ինչ որ անում էր Միացյալ Նահանգները, պիտի մասնակից դառնային եւ արդեն մասնակից են հենց այդ TRIPP-ի պայմանների եւ մնացածի համաձայնեցման եւ ժամանակային առումով։ Այսինքն դա անգիտության եւ տգիտության հետևանք չի, որ մեր տարածքը ծախել են, տվել են, նվիրաբերել են թշնամուն, սա այսինքն գիտակցված արված քայլ էր, որ դա գիտակցված քայլ է։ Դա սա էլ ինչ որ տեղի ունեցավ։ Բա ինչ եմ ասում, որպեսզի ամերիկացիները իբրև թե իրավական լեգիտիմ հիմք ունենային տարածքը օգտագործելու։ Դա պատահականություն չէ, քաղաքականության մեջ պատահականություններ։